Բարևձեզ, այս վիդեոյի տակ կան տեղադրված հարցեր, խնդրում եմ ինքնուրույն պատասխանեք բոլոր հարցերին, և հետո շարունակեք նայել այս վիդեոն, որպեսզի տեսնեք իմ պատասխանները և համատեք իրար հետ, այսինքն սա ընդունեք որպես ինքնաքննություն, դե, եկեք սկսենք. Որպեսզի մենք կարողանանք մեր մտքերը փոխանցենք կոմպյուտերին, մեզ պետք է լեզու, որի միջոցով մենք կարող ենք դա անենք. Կոմպյուտերը բայց հասկանում է մի լեզու, որը բաղկացած է 0-ից և 1-երից։ Այդ լեզուն բավական դժվար է մեզ համար հասկանալ, կարդալ, սովորել, գրել։ Դրա համար ստեղծվել են ուրիշ լեզուներ, ավելի հեշտ լեզուներ, այն լեզուներ, որոնք որ ավելի հեշտ են մեզ համար գրել, կարդալ և սովորել։ Այդ շարքի մեջ մտնում է JavaScript-ը, Java-ն, C++-ը, Python-ը և այլն։ Եվ կան ուրեմն ծրագիրներ, որոնք որ կարող են այդ լեզուներից թարգմանել դեպի կոմպյուտերային լեզու։ Այսինքն, JavaScript-ը ինչ է։ JavaScript-ը մի ծրագրավորման լեզու է, որը հետո թարգմանվում է կոմպյուտերային լեզու, ռեզին, որպեսզի ուրեմն մեր հրամանները, մեր մտքերը, մեր ալգորիթմները նա աշխատացնի և մեր ծրագիրը աշխատի։ Այդքան բան։ Փոփոխականը դա անուն է մեր կոդի մեջ, որին մենք կարող ենք վերագրենք որևէ արժեք։ Եվ դրանից հետո, երբ որ այդ ուրեմն անունը հայտնվի մեր կոդի մեջ, մենք կարող ենք ենթադրենք, որ նկատի ունեինք այդ արժեքը։ Ինչպես կարելի է ստեղծել ուրեմն փոփոխական, ուրեմն գրում ենք let, հետո փոփոխականի անունը, կարևոր չի ինչ, ասենք թե x։ Ահա, խնդրեմ, ես ստեղծեցի մի փոփոխականի արժեք, որի մեջ հետո կարելի է վերագրել ինչ-որ մի արժեք, օրինակ 8։ Մենք նաև կարող ենք ամիջապես իր մեջ վերագրենք ինչ-որ մի արժեք, օրինակ 10, և այս ինչ է ստացվում, որ ուրեմն ստեղծում ենք փոփոխական, վերագրում ենք 10, միջ այս երկրորդը ուրեմն տողում x-ի մեջ դեռ 10 է, բայց հետո մենք փոխում ենք իր արժեքը, դարձնում ենք 8, և դրանից հետո, երբ որ մենք տեսնենք x-ը, կլինի 8։ Այսինքն փոփոխականը ընդհանրապես անուն է, որը պարունակում է իր մեջ որևէ արժեք։ Այդքան բան։ Ուրեմն ինչ արժեքներ ենք մենք սովորել մինչ այսօր։ Դե եկեք ստեղծենք մի հատ փոփոխական և եկեք իր մեջ դնենք մի արժեք։ Ինչ արժեք մենք գիտենք։ Ուրեմն մենք գիտենք թվեր, որոնք արտահայտում ենք այսպես, ուղղակի թիվ գրելով։ Հիշեք, որ եթե ուզում ենք, ասենք 5.6 գրենք, պետք է կետով գրենք, ոչ թե ստորակետով, այսինքն 5.6 այսպես է գրվում։ Օքեյ, ուրեմն մենք գնենք թվեր։ Էլ ինչ ունի, էլ ինչի մասին գիտենք։ Գիտենք, որ կան ուրեմն տեքստեր, հա, չակերտների մեջ տեքստեր։ Էլ ինչ արժեք գիտենք։ Գիտենք, որ կան boolean արժեքներ, հա, true, այսպես, կամ false։ Այսինքն, երբ որ մենք օրինակ համեմատում ենք երկու արժեք իրար հետ, մենք ստանում ենք որպես արժեք true կամ false պատասխանը, օրինակ։ Էլ ինչ արժեք գիտենք։ Մենք ուրեմն սովորել ենք array-ների մասին, հա, զանգվածների մասին, ահա, խնդրեմ, որոնք որ կարող են իրանց մեջ ունենալ որոշ արժեքներ, օրինակ 6, ինչ-որ text, ինչ-որ boolean, ասենք թե, կամ ուրիշ ներքին array, զանգված, որը նաև կարող է ունենալ ինչ-որ արժեքներ իր մեջ, օքեյ։ Էլ ինչ արժեքի մասին ենք սովորել, նո սովորել ենք ուրեմն ֆունկցիաների մասին, չէ՞։ Այսինքն x-ի մեջ մենք հիմա կարող ենք դնել ֆունկցիա, իսկ ինչպես ենք ուրեմն ստեղծում ֆունկցիան, գրելով ֆունկցիա, function, ահա, փակագծեր, կոդի սկիզբը եւ կոդի վերջը, եւ ահա այստեղ ուրեմն մենք գրում ենք մեր կոդի արժեք, այն մեր ֆունկցիայի կոդը, որը կաշխատի, երբ որ մենք մեր ֆունկցիան կանչվի, ստեղ կարող ենք դնել փոփոխականների անուններ, եթե մենք ուզում ենք ընդունենք ինչ-որ մի արժեք, եւ ահա, խնդրեմ, x-ը ուրեմն պարունակում է իր մեջ ֆունկցիա, որին մենք կարող ենք հիմա օրինակ այսպես կանչել, օքեյ։ Այնինչ ենք սովորել։ Դե սովորել ենք, որ ուրեմն երբ որ մենք նոր ենք ստեղծում x-ին, իր մեջ կա արժեք, որը կոչվում է undefined, դադարեցություն։ Այսինքն հիմա եթե մենք ասենք if x-ը հավասար է undefined, այսինքն դադարեցություն, սա մեզ կտա true, որտեղ այո, x-ը դադարեց է եւ իր մեջ արժեք չկա։ Ահա խնդրեմ մեր արժեքները։ Համեն երբ որ մենք նոր ենք ստեղծում փոփոխական, օրինակ այսպես, իր մեջ արժեք չկա, որ նշանակում է իր մեջ կա undefined արժեքը, undefined նշանակում է չստեղծված, դադարեցություն, հա։ Այսինքն մենք հիմա եթե անենք if x հավասար է undefined, սա մեզ կվերադարձնի true եւ այս բլոկը ուրեմն կոդային կաշխատի, օքեյ։
Էլ որտեղ կա undefined։ Դե պատկերացեք, մենք ստեղծում ենք մի հատ զանգված, որի մեջ կա, ասենք 55, օրինակ։ X, ասենք 8-ի մեջ մենք դնում ենք ուրիշ արժեք, ասենք թե 9-ը։ Բա ինչ կա։ Okay, հաստատ այս զանգվածի 0 ինդեքսի մեջ կա 55, 80-ի 8 ինդեքսի մեջ կա 9-ը։ Բա այն մնացած ինդեքսները ինչ են։ Նրանք բոլորը undefined են։ Այսինքն, եթե ես հիմա alert անեմ x-ի, չգիտեմ, 7-ը, 7-րդ ինդեքսի արժեքը, նա ինձ կտա undefined։ Ահա, խնդրեմ։ Իսկ եթե 17-րդ ինդեքսը ուզենամ, նույնպես նա ինձ կտա undefined, որովհետև բարձա այդ ինդեքսն էլ ոչ մի արժեք չունի։ Այդքան բան, այսինքն undefined դա այն արժեքն է, որը ուրեմն թե զանգվածի, թե փոփոխականի մեջ է, որը նշանակում է ոչ մի բան, ոչ մի արժեք չկա։ Այդքան բան։ Որպեսզի մենք համեմատենք արժեքները իրար հետ, մենք պետք է օգտագործենք ուրեմն համեմատման օպերատորները, որոնք որ մեզ կվերադարձնեն կամ true կամ false պատասխան։ Որպեսզի օրինակ, եկեք x ստեղծենք, որի մեջ դնենք ինչ-որ մի արժեք, հետո y, որի մեջ կլինի, ասենք x-ը, եկեք համեմատենք 7-ի հետ։ Սա ստուգում է, արդյոք x-ը հավասար է 7-ի հետ։ Այսինքն, որպեսզի ստուգենք հավասար է, անում ենք այս 3 հատ, այս հավասար օպերատորը։ Սա մեզ կվերադարձնի false, քանի որ x-ի մեջ 6 է, 6-ը հավասար է 7-ին, հավասար չէ 7-ին, այնպես որ սա false է։ Որպեսզի ստուգենք հավասար չեն, անում ենք այսպես։ Սա նշանակում է հավասար չէ, եթե սա ճիշտ է կվերադարձնի true, եթե սխալ է կվերադարձնի false։ Մենք կարող ենք ստուգենք, թե x-ը ավելի քիչ է կամ հավասար 7-ին, կամ ավելի քիչ, կամ ավելի մեծ, կամ ավելի մեծ, կամ հավասար։ Okay։ Ահա, խնդրեմ, մեր ուրեմն համեմատման օպերատորները։ Ուրեմն ֆունկցիան դա ընդհանրապես հրաման է, որին մենք կարող ենք կանչենք, որպեսզի աշխատի ինչ-որ մի կոդ։ Մի օրինակ այդ ֆունկցիայի դա alert ֆունկցիան է, okay։ Alert-ը դա ֆունկցիայի անունն է, այսինքն եթե մենք ուզենանք աշխատացնենք alert-ը, մենք գրում ենք իր անունը alert, հետո բայց դա հերիք չի, մենք մեզ պետք է փակագծեր դնենք դրանց հետո, որպեսզի նա աշխատի։ Ահա, խնդրեմ, այ հիմա alert-ը կաշխատի։ Մենք նաև ֆունկցիաներին կարող ենք փոխանցենք արժեքներ, ինֆորմացիա, որպեսզի իր գործողությունը անի։ Alert-ի տարբերակում, ուրեմն alert-ը ուզում է իմանա ինչ արժեք սպասնի, որպեսզի իմանա ինչ պետք է նկարի այդ պատոհանի մեջ։ Իրեն կարող ենք փոխանցենք, օրինակ, ինչ որ տեքստ, ABC, հա։ Հիմա ինչ է նշանակում, որ մենք կանչում ենք այն ֆունկցիան, ում անունը alert է, փոխանցում ենք իրեն այս ինֆորմացիան, այս տեքստը, այս string-ը, որի մեջ կա ABC, եւ նա հետեւաբար ուրեմն կնկարի պատոհան, եւ այդ պատոհանի մեջ կդնի կամ կնկարի այս ABC-ն, այսպես։ Ահա, խնդրեմ, այսպես։ Այդքան բան։ JavaScript-ի մեջ մենք կարող ենք անենք մաթեմատիկական օպերացիաներ, բայց ինչպես, մեզ դրա համար պետք են օպերատորներ։ Ինչ օպերատորներ մենք ունենք։ Օրինակ, մենք ունենք գումարում, կարող ենք ասենք օրինակ 6 գումարած 4, հա, որը կանի 10։ Մենք կարող ենք անենք բազմապատկում այս աստղով, հա, անգամ 7։ Կարող ենք բաժանենք, բաժանած, չգիտեմ, 6-ին, հա, +ը, եւ կարող ենք հանենք իհարկե, հանած 7 եւ այլն։ Այսինքն գումարում, բաժապատկում, բաժանում եւ հանում։ Այլ ինչ կարող ենք անենք։ Մենք ունենք ուրեմն modulo օպերատորը։ Այսինքն մենք եթե անենք 5 modulo 2, modulo-ն ինչ է անում, դա բաժանում է թվերը իրար եւ վերադարձում է մնացորդը։ Այսինքն 5 modulo 2 կվերադարձնի 1։ Այդքան բան։ Ուրեմն մենք սովորել ենք, որ պլյուս օպերատորը, բացի նրանից, որ կարող է երկու թիվ գումարել, նաև կարելի է օգտագործել, որպեսզի տեքստերը կպցնենք իրար։ Օրինակ, եթե անենք let x հավասար է ինչ-որ մի տեքստ, կարևոր չի, ու եկեք ավելին պարզ բան, հայ։ Հիմա մենք կարող ենք սա կպցնել ուրիշ տեքստին։ Բայ։ Ահա, խնդրեմ, այսինքն ինչ կստացվի, որ պլյուս օպերատորը կնայի ձախ եւ աջ, կտեսնի որևէ կողմը տեքստա թե չէ։ Եթե տեքստա, այո, իհարկե ձախ կողմը տեքստա, ինքը աջ կողմը, եթե տեքստ չի կդարձնի տեքստ, հիմա արդեն տեքստա, եւ կկապցնի իրար եւ սա ուրեմն կվերադարձնի հայ, հայ, բայ։ Այսպես տեքստ, օքեյ։
Եթե մի կողմը, որևէ կողմը տեքստ չի, ասենք թե սա 7 է, չէ՞։ Ինչ կանի, էլի, նայմա աչեցախ, որևէ կողմը տեքստ է, այո, այս կողմը տեքստ է, նայմա մյուս կողմ, սա տեքստ է, թե չէ։ Եթե տեքստ չի, նախ իրան կդարձնի տեքստ, հետո նոր, ուրեմն կկպցնի իրար, և ահա կստանանք 7 բայ։ Այսինքն, պլուս օպերատորով մենք կարող ենք բացի նրանից, որ թվերին կարող ենք գումարենք իրար, նաև կարող ենք ուրեմն տեքստերը կպցնենք իրար։ Կամոն։ Okay, եկեք ուրեմն ստեղծենք մի հատ փոփոխական, որի մեջ կա տեքստային 7։ Հիմա մենք ոնց կարող ենք այս տեքստային 7-ից ստանանք հենց 7 արժեքը, որպես թիվ։ Այսպես, ուրեմն let y թող լինի plus x։ Այս plus-ը դա ոնց որ փորձում է ստանալ x-ից, որը այս տեքստն է, չէ՞, թիվը իր մեջի։ Ահա, եւ խնդրեմ ուրեմն y-ը հիմա կունենա իր մեջ 7-ը, որպես թիվ։ Հիմա այդ y-ից, որը հիմա 7 թիվն է, կամ եկեք գիտենք ինչ, եկեք լրիվ նոր բան անենք։ Let x հիմա թող լինի թիվ, ասենք թե 8։ Հիմա y-ի մեջ ինչպես կարող ենք 8-ի տեքստային վիճակը ստանանք, հա՞։ Ամենապարզ վարիանտը դա սա է, որ ուրեմն դադարք տեքստին մենք կպցնենք x։ Հիշեք, ուրեմն պլյուս օպերատոր ոնց է աշխատում։ Նայեմ այդ ձախ, նայեմ աջ, եթե որևէ կողմը տեքստ է, ահա, այս կողմը տեքստ է, սա վերածում է աջ կողմինը տեքստին, այսինքն մենք կստանանք տեքստային 8 եւ կպցնում է ձախ կողմինին, որը դադակ տեքստան, այնց որ արդյունքը ոչ մի բանով չի փոխվում, եւ ահա սրա արդյունքը կլինի ուրեմն տեքստային 8։ Այսպես։ Okay։ Այդքան բան։ Մենք գիտենք 3 հատ boolean օպերատորներ, եւ կամ եւ ոչ, okay, այսինքն եթե մենք ուզում ենք ասենք alert true եւ true, ահա, եւ նշանակում է ձախ կողմինել, աջ կողմինել պետք է լինեն true, որպեսի արդյունքը լինի true, հակառակ բոլոր դեպքերում կլինեն false, կամի դեպքում գոնե մի կողմը պետք է լինի true, երկու կողմն էլ կարող են լինեն true, այդ okay է, այդ բոլոր դեպքերում կլինի true։ Միայն դեպքում, որը որ սա կտա false, դա նաև որ երկու կողմից է լինի false։ Այսինքն or-ի ժամանակ գոնե մի կողմը պետք է լինի true, որպեսզի նա վերադասնի true։ Վերջին օպերատորը դա ոչն է, ոչ։ Ահա, այսպես, ոչ, որը շուռ է տալիս իր աջ կողմի boolean արժեքը։ Այսինքն եթե աջ կողմից լինի true, նա շուռ կտա իրան եւ կդարձնի false, եթե աջ կողմից լինի false, շուռ կտա եւ կստանանք true։ Այսինքն այո կամ եւ ոչ օպերատորներ։ Ամեն ինչպես են աշխատում if օպերատորները։ Ուրեմն պատկերացրեք, ունենք let x, որի մեջ տնում ենք ասենք թե 8։ Մենք կարող ենք ասենք, եթե x-ի արժեքը հավասար է, չգիտեմ, 8-ին, օրինակ, ապա այդ ժամանակ ես ուզում եմ աշխատացնեմ այս կոդը, alert hi, օրինակ։ Այսինքն ինչ է ստացվում, որ if-ը նշանակում է եթե, եւ եթե այն արժեքը, որը որ մտնում է այդ փակագծերի մեջ, վերադասնում է true, ապա այդ ժամանակ իր համապատասխան բլոկի կոդը կաշխատի։ Եթե false լինի, չի աշխատի։ Մենք կարող ենք ասենք, ուրեմն հակառակ դեպքում, այսինքն դա դնում ենք else-ով։ Եվ այստեղ ուրեմն կարող ենք էլի կոդ գրենք, օրինակ այսպես, եւ ինչ է ստացվում այդտեղ։ Ստացվում է, եթե այս կոդի արդյունքը լինի true, թող S բլոկը աշխատի։ Հակառակ դեպքում թող S բլոկը աշխատի։ Շատ բարձ։ Հիմա, մենք եթե ուզենանք ասենք թե անենք sense մի բան, եթե x-ը հավասար է 8-ին, թող S բլոկը աշխատի, հակառակ դեպքում եթե, այսինքն մենք ունենք եթե, հակառակ դեպքում եթե եւ հակառակ մնացած բոլոր դեպքերում, ուրեմն հակառակ դեպքում եթե x-ը ավելի, չգիտեմ, մեծ է քան, չգիտեմ, 10-ին կամ x-ը ավելի քիչ է քան 2, օրինակ, ապա այդ ժամանակ եկեք անենք այս ուրիշ տարբերակը։ Այսինքն սա ինչպես է կարդացվում։ Եթե այս կոդը true է, ապա այդ ժամանակ թող աշխատի սա եւ վերջ։ Բրցանք։ Դուս եկանք այս ամեն ինչից։ Եթե սա false է, հակառակ դեպքում եկեք ստուգենք սա։ Եթե սա true է, կաշխատի S բլոկը եւ մենք ավարտենք այս ամենը։ Եթե false է, նոր մենք կգանք else, եւ else-ն շահակում է մնացած բոլոր դեպքերում, արդեն անում ենք
S բլոկը, աշխատում ենք այս բլոկը։ Եվ հիշեք, որ քանի որ նա վերևից ներքև է աշխատում, այսինքն մենք կարող ենք ստեղ ասենք օրինակ sense բան, x-ը ավելի մեծ է, քան 2։ Հիմա եթե քանի որ x-ը 8 է, չէ, սա էլ է true, չէ, 8-ը ավելի մեծ է, քան 2, բայց հիշեք, որ միշտ առաջին true-ն է, առաջին բլոկն է, որ կաշխատի, այսինքն առաջին if-ը։ Այսինքն ինչ է ստացվում, որ քանի որ s if-ը true է, սա true է, նա s բլոկը կաշխատացնի եւ դուրս կգա։ S if-ը միայն բան կաշխատացնի հակառակ դեպքում, այսինքն երբ որ այս դեպքը false լինի։ Okay. Եթե մենք ուզում ենք այս դեպքն էլ ուսումնասիրենք, այդ ժամանակ պետք չի ասել հակառակ դեպքում, այլ կարելի է ուղղակի առանձին if դնել։ Այսինքն ինչ կստացվի։ Կստուգի սա true-ա թե չէ, եթե true-ա կաշխատացնի այս բլոկը, այդքան բան, հետո մի հատ էլ կփորձի այս մեկը, x-ը նաև ավելի մեծ է, քան 2, 8-ը ավելի մեծ է, քան 2, այո, այսինքն կաշխատացնի սա, այսինքն այս դեպքում եւ սա կաշխատի, եւ սա կաշխատի։ Այս դեպքում միայն սա կաշխատի։ Հուսով պարզ էր, այդքան բան։ Մենք կարող ենք սիկլ ստեղծել մեր կոդի մեջ while loop-ով, այսինքն քանի դեռ loop-ով։ Օրինակ, let i to be 0, քանի դեռ i-ը ավելի քիչ է քան 10, եկեք ուրեմն i վերագրենք i +1, այսինքն մի հատով առաջ տանք ամեն ցիկլի ժամանակ։ Այս ցիկլը փաստորեն այս մարմինը, այս բլոկը կաշխատի 10 անգամ։ Առաջին անգամ, երբ որ նա 0 է, հետո 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, հետո որ դառնա 10, արդեն 10-ը ավելի քիչ չի քան 10, սա false կլինի եւ դուրս կգա։ Այսինքն 10 անգամ այս բլոկը կաշխատի այս օրինակի մեջ։ Հուսով պարզ էր։ Ուրեմն մենք ստեղծում ենք զանգվածը շատ հեշտ, ընդհանրապես այսպես։ Ահա, խնդրեմ, մենք ստեղծեցինք ուրեմն նոր զանգված, նոր array եւ վերագրեցինք x-ի մեջ։ Այս զանգվածի մեջ մենք կարող ենք դնել արժեքներ, օրինակ 4, 20 եւ 8, ասենք թե։ Մենք կարող ենք ցանկացած ուրեմն արժեք այս array-ից հետ վերցնենք այսպես x եւ իր կողքը ուրեմն դնենք այն index-ը, այն հասցեն, որի արժեքը մենք ուզում ենք, օրինակ 0։ Սա իսկ քանի որ մեր արժեք, մեր index-ները, մեր հասցեները զանգվածի սկսում են 0-ից, առաջինը դա կլինի 0-ն, այսինքն x0-ն կվերադառնի 4, եթե մենք ասենք x2, նա կվերադառներ 8։ Մենք այսպես, այսինքն կարող ենք array-ից կարդալ, ինչպես փոխենք ինչ-որ մի անդամ, ինչ-որ մի հասցեն array, դա ասում ենք x1 եւ կարող ենք վերագրենք, ասենք թե 10։ Այսինքն հիմա սրանից հետո մեր զանգվածը կլինի 0-ի մեջ, ուրեմն կլինի 4, 1-ի մեջ կլինի 10 եւ 2-ի մեջ կլինի 8, քանի որ այսա մենք փոխեցինք այստեղ, okay։ Եվ նաեւ կարող ենք ուրեմն երկարությունը ստանալ մեր զանգվածի x.length-ով, հա։ Իսկ ի՞նչ է այս length-ը։ Դա վերջին index-ն է, որը ունի արժեք +1։ Այս տարբերակում մենք ունենք արժեք ուրեմն 0, 1, 2-ի մեջ, այսինքն իր երկարությունը 2+1 կլինի 3։ Ահա, խնդրեմ։ Մենք սովորել ենք, որ զանգվածը կամ array-ը իր մեջ պահում է արժեքներ, հա, օրինակ 5, չգիտեմ ինչ որ text, boolean արժեք, բայց քանի որ զանգվածը ինքը արժեք է, եւ զանգվածը ուրեմն պահում է իր մեջ արժեքներ, նշանակում է զանգվածի մեջ մենք կարող ենք դնել զանգված։ Եկեք ուրեմն մենք մնացած արժեքները հանենք ստեղից եւ ասենք ինչ որ sense մի բան, զանգված։ Այդ ինչա ստացվում, որ մենք ունենք զանգված, որի մեջ կա 3 հատ արժեք։ Այդ ամեն այդ արժեքներից մեկը ուրեմն զանգված է։ 3 հատ զանգված ունենք մի զանգվածի մեջ, շատ բարձ։ Իսկ սա քանի որ զանգված է, ինքը իր մեջ պահում է արժեքներ։ Իսկ քանի որ զանգվածը արժեք է, ապա մենք կարող ենք այս զանգվածի մեջ էլ ինչու՞ չէ պահենք եւս օրինակ 2 հատ զանգված։ Այսինքն ինչ է ստացվում, որ մենք ունենք մի հատ մեծ զանգված, որի մեջ կա 3 հատ զանգված, եւ առաջին զանգվածի մեջ, այս առաջին զանգվածի մեջ, իր մեջ կան եւս 2 հատ զանգված։ Այդքան բան։ Եվ եկեք այս զանգվածի, այս ներքին զանգվածների մեջ դնենք ինչ որ արժեքներ, թվեր ասենք, թե 5 եւ 10 եւ ինչու՞ չէ, ասենք 9 եւ 20։
Հիմա որպեսզի մենք ուրեմն ստանանք, ասենք թե այս արժեքը 10 արժեքը, նախ ուրեմն այս զանգվածի որ արժեքի մեջ մենք պետք է մտնենք։ Մենք պետք է այս զանգվածի առաջին արժեքի մեջ մտնենք, չէ՞, այս արժեքի մեջ, որը 0 ինդեքսում է։ Հետո այդ ներքին ուրեմն զանգվածի մեջ կա երկու հատ զանգված, այս զանգվածը եւ այս զանգվածը։ Մենք պետք է առաջինը, այնց որ եկեք առաջինը վերցնենք իր մեջի եւ որը մեզ կտա այս զանգվածը, եւ այդ զանգվածի մեջի 10-ը որ ինդեքսում է։ Դե 5-ը 0-ում է, 10-ը 1-ում է, այսինքն մեզ պետք է 1։ Ահա, այսպես։ Հիմա եկեք alert անենք սա։ Տեսնենք ինչ կստանանք։ Խնդրեմ, 10։ Այդքան բան, այսինքն մենք կարող ենք զանգվածների մեջ դնենք արժեքներ, որը նաեւ նշանակում է կարող ենք դնենք զանգվածի մեջ զանգված, զանգվածի մեջ զանգված, զանգվածի մեջ զանգված եւ այլն։ Այդքան բան։ Նախ եւ առաջ եկեք ստանանք տարիքը, prompt how old are you, քանի տարեկան եք։ Ուրեմն սա եկեք վերագրենք ինչ-որ փոփոխականի մեջ, age, տարիք, բայց խնդիրը նրանում է, որ prompt-ը վերադարձնում է մեզ text, մենք այդ text-ից պետք է ստանանք թիվ, որը կարող ենք անենք plus օպերատորով, չէ՞։ Okay, հիմա ասում ենք, եթե, հիմա եկեք թարգմանենք այս նախադասությունը, okay? Եթե տարիքը if age փոքր է քանս, փոքր է 10-ից, փոքր է 10-ից, ապա alert ենք անում, hi. Alert, hi. Ահա, այդ եղավ այս նախադասությունը թարգմանեցին կոդին։ Հետո, եթե տարիքը մեծ է կամ հավասար 10-ից, այսինքն else if age-ը ավելի մեծ է կամ հավասար 10-ից, բայց փոքր է եւ փոքր է 18-ից, այսինքն age-ը փոքր է 18-ից, alert ենք անում, hello, hello տարիքը, մնացած բոլոր դեպքերում, else դեպքերում alert ենք անում greetings։ Այդքան բան, այսինքն ստանում ենք age-ը, եթե age-ը ավելի քիչ է 10-ից, ապա alert ենք անում hi։ Եթե age-ը ավելի մեծ է, քան հավասար 10-ից եւ ավելի քիչ է 18-ից, alert ենք անում hello, մնացած բոլոր դեպքերում alert ենք անում greetings։ Այդքան բան։ Okay, ուրեմն այս հրա համար մենք պետք է ստեղծել ցիկլ, հա, while։ Եվ գիտեք ինչ, եկեք անվերջական ցիկլ ստեղծենք, բայց ներսում մենք կարող ենք break անենք, որպեսզի ցիկլից դուրս գանք։ Ուրեմն ցիկլի ամեն անգամ որ պատտվի, մենք պետք է ուրեմն user-ից prompt անենք ինչ-որ ինֆորմացիա, հա, give me please provide your answer, հա, տվեք մեր պատասխանը ձեր, որը ուրեմն կվերագրենք, չգիտեմ, answer, ահա, փոփոխականի մեջ, ասենք թե։ Հետո մենք ստուգում ենք if answer հավասար է ուրեմն exit-ին, exit, ապա այստեղ մենք պետք է break անենք, բայց նաև պետք է վերադարձնենք մեր պատասխանը, որի մասին հետո կխոսենք։ Իսկ ինչ պատասխան, դե եկեք ստեղծենք ուրեմն մի հատ փոփոխական ստեղ, let result թող լինի 0 եւ այստեղ ուրեմն alert անենք result is result, այն ինչ որ sense մի բան եւ break անենք, օհա, մնացած բոլոր դեպքերում ուրեմն այս answer-ը պետք է ենթադրենք, որ թիվ է, նենց որ կվերածենք դա թվին, let num թիվ, հա, թո վերածում ենք answer-ը թվին եւ այդ num-ը ուրեմն գումարում ենք result-ին, result-ը թող լինի result plus num։ Okay, եկեք ուրեմն հասկանանք ինչ է կատարվում ստեղ։ Ստեղծեցինք մի հատ փոփոխական, որը 0 է, եւ այն ամեն անգամ, որ մենք ստանանք թիվ, մենք կգումարենք այդ փոփոխականին, եւ այդպես փոփոխականը ընդհատ կաճի։ Հետո ուրեմն loop-ի մեջ մենք հարցնենք user-ից ինչ-որ ինֆորմացիա, կտեսնենք այդ ինֆորմացիան, որ user-ը մեզ տվեց, արդյոք exit էր։ Եթե exit էր, գիտենք, որ պետք է ավարտենք, այսինքն ցույց տանք result-ը, այդ հաշիվը, հա, որ մենք պահում ենք եւ դուրս գանք ցիկլից, break նշանակում է դուրս այի ցիկլից, հա։ Մնացած բոլոր դեպքերում ուրեմն իր պատասխանը վերածում ենք թվին
Եվ այդ թիվը ավելացնում ենք եղած result փոփոխականի արժեքին եւ վերագրում ենք հետ result-ի մեջ։ Եվ այդպես result-ը ամեն ցիկլում, երբ որ մենք թիվ ենք ավելացնում, այդքանով մեծանում է։ Եկեք ստուգենք։ Ուրեմն եկեք ասենք, չգիտեմ, 4-ին գումարած, չգիտեմ, 10 ու exit անենք։ Հիմա պետք է լինի 14, չէ՞։ Ահա, result-ը 14։ Այդքան բան։ Okay, ուրեմն նախևառաջ մենք պետք է ստեղծել մի հատ փոփոխական այդ անունով, compute triangle area անունով, որի մեջ ուրեմն մենք վերագրենք մի հատ ֆունկցիա։ Այդ ֆունկցիան ուրեմն պետք է վերցնի երկու պարամետր, ասենք base times height, base եւ height, այսինքն ուրեմն երանգյունի մի մաս, մի կողմը եւ երկրորդ կողմը, հա։ Եվ ուրեմն վերադարձնի մակերեսը, այսինքն մենք պետք է վերադարձնել ուրեմն base times height բաժանած 2-ի։ Ահա, խնդրեմ, հիմա մենք եթե alert անենք, օրինակ compute triangle blah blah, եւ տանք այն օրինակը, հա, 2 եւ 9-ը, սա պետքա որ վերադարձնի ուրեմն 9-ը։ Տեսնենք, ահա, վերադարձեց 9-ը։ Այդքան բան, այսինքն այս ֆունկցիայով մենք կարող ենք երանգյունի մակերեսը հաշվարկել։ Շատ բարձր։ Okay, ուրեմն եկեք ստեղծենք մի հատ փոփոխական reverse անունով եւ իր մեջ վերագրենք մի հատ function։ Ահա, այս function-ը ուրեմն պետքա վեցնի մի հատ զանգված եւ վերադարձնի ուրիշ զանգված, այնպես որ թող վեցած զանգվածի անունը լինի r եւ վերադարձած զանգվածի ուրեմն անունը թող լինի result, result r։ Հա, որը դադարկ array է սպահին, որին մենք հետո կվերադարձնենք r։ Հիմա ուրեմն նայեք, ամբողջ նպատակը ինչա, որ մենք ուզում ենք այս array-ը կոպի անենք սրա մեջ, բայց հակառակ հերթականությամբ։ Okay? Դենց որ առաջարկում եմ այսպես. եկեք ցիկլ ստեղծենք while քանի դեռ եւ ստեղծենք ուրեմն երկու հատ փոփոխական, որտեși առաջին փոփոխականը կհետևի S array index-ները, երկրորդ փոփոխականը կհետևի S array index-ները։ Դենց որ եկեք ուրեմն let i1 թող լինի ուրեմն 0 let i2 թող լինի r.length -1։ Հիմա քանի դեռ while i2-ն ավելի մեծ է քան հավասար 0-ին, միապե 0-ին, հետո i2-ն թող լինի i2 ուրեմն -1 եւ i1-ը i1 թող լինի i1 +1։ Okay, ինչա ստեղ կատարվում։ Եկեք բացատրեմ։ Ուրեմն նայեք։ Ստեղծում եմ երկու հատ փոփոխական, okay? Այս առաջին փոփոխականը այս array-ի համար է, որը սկսում է 0-ով, հետո մի հատ առաջ է գնում, okay? Այս աստեղը մի հատ առաջ է գնում։ Ամեն ցիկլի ժամանակ իրեն տանում ենք առաջ, այսինքն ինքը սկսում է 0-ով, հետո անցնում է 1, 2, 3 եւ այլն, այսինքն գնում է դեպի առաջ։ Այս փոփոխականը ճիշտ հակառակը, ինքը սկսում է այս array-ի վերջին index-ից, իսկ վերջին index-ը իր length -1-ն է, չէ՞, վերջին index-ից։ Եվ մի հատ հետ է գնում, այսինքն ինքը սկսում է array-ի այն ամենավերջի ծերից եւ քայլ առ քայլ հետ է գալիս, միջև հասնում է 0-ին, հետո երբ որ 0-ից էլի է քիչ դառնում, արդեն սա դառնում է false եւ ցիկլից դուրս է գալիս։ Okay? Լավ, հիմա ընդհանրապես մենք պետք է ուրեմն result r i make-ի մեջ կոպի անենք ուրեմն r-ի i2-ի արժեքը։ Այսինքն ինչ է ստացվում, եթե i2-ը s array-ի ամենավերջինն է, չէ՞, մենք կոպի ենք անում այդ արժեքը դեպի s նոր array-ի ամենասկիզբը։ Հետո s նոր array-ի index-ը մի հատ առաջ ենք տալիս, այն տրված array index-ը մի հատ հետ ենք տալիս եւ նորից վերագրում ենք, ուրեմն այդ index-ը այս index-ի մեջ։ Եվ անընդհատ սենց ենք անում տ միջև ավարտում ենք ամբողջ ցուցակը։ Այսինքն ինչ է ստացվում, որ մենք ունենք երկու հատ ցուցակ։ Մենք այս
այս ցուցակի վերջինը վերագրում ենք ստեղի սկզբից եւ ինդեքսները պոպ մի հատ shift ենք անում, հետո s ենք copy անում, հետո shift ենք անում, s s ենք copy անում, shift ենք անում եւ այդպես միջև մենք ստանում ենք ուրեմն ճիշտ հակառակը։ Ուրեմն եկեք տեստավորենք մեր գրված ֆունկցիան, ուրեմն կանչենք reverse եւ իրեն պաշտանք օրինակ այս մեջ տրված արժեքը, որը s-ը, այս մեր տեստն է, չէ՞։ Այսինքն մենք հիմա պետք է ստանանք մի հատ ուրիշ array, որի մեջ կլինի 4 3 2 1, ոչ թե 1 2 3 4, չէ՞։ Եկեք ստուգենք 4 3 2 1, ահա խնդրե, մեր կոդը աշխատեց։ Okay, ուրեմն եկեք ստեղծենք մի հատ փոփոխական, որի անունը average է, իր մեջ վերագրենք մի հատ function։ Okay, այս function-ը ուրեմն պետքա վեցնի array, չէ՞, եկեք անուն տանք, չգիտեմ, r, կարևոր չի։ Հետո ուրեմն մենք պետք է պատտվենք բոլոր արժեքներով, գումարենք իրար, հետո բաժանենք, ուրեմն այդ array-ի երկարությամբ, չէ՞։ Ուրեմն մենք let i թող լինի 0, while i ավելի քիչ է const r.length, I have i-ը ուրեմն բրթում ենք առաջ մի հատով, չէ՞, +1։ Okay, հիմա մենք պետք է մի հատ արժեք, որը կլինի 0 սկզբից, որին մենք կգումարենք բոլոր արժեքները, որոնք որ array-ի մեջ են, այսինքն այդ արժեքին կգումարենք 4, հետո 3, հետո 6, հետո 10, հետո 2, որպեսզի ունենանք ընդհանուր գումարման արդյունքը։ Ուրեմն let running sum թող լինի 0, սա մի հատ փոփոխականը, որի անունը running sum է, եւ ուրեմն եկեք ուրեմն running sum-ի մեջ դնենք ուրեմն running sum plus array i արժեքը։ Այսինքն ինչ է ստացվում, որ առաջին loop-ի ժամանակ running sum-ի արժեքը 0 է, նշանակում է 0-ին գումարած առաջին արժեքը այս array-ի, եւ վերցնում ենք այդ արժեքը, հետ ենք դնում running sum-ի մեջ։ Հետո նորից ենք պատտվում եւ հաջորդ արժեքն ենք գումարում եղած running sum-ին եւ վերագրում հետ։ Եվ այդպես քիչ-քիչ ինքը մեծանում է։ Okay, երբ որ ամենավերջ, երբ որ մենք ավարտում ենք այս ցիկլը, մենք մենք վերադարձնենք այդ running sum-ը բաժանած ընդհանուր, ուրեմն երկարությամբ array, այսինքն array.length։ Այդքան բան։ Okay, ուրեմն եկեք տեստավորենք alert։ Եկեք ուրեմն կանչենք հենց այս ֆունկցիան, ինչպես որ ես օրինակում գրած է։ Ահա, այսպես տեսնենք, սա ինչ մեզ կտա։ 5։ Ահա, խնդրեմ, այս օրինակում մեր կոդը ճիշտ է աշխատում։ Հույսով բարձր։ Okay, ուրեմն եկեք ստեղծենք մի հատ փոփոխական, անունը factorial է, իր մեջ դնենք մի հատ function, ահա, որը վերցնում է որպես argument մի հատ թիվ, չէ՞։ Հիմա մենք պետք է անել քանի դեռ while այս թիվը ավելի մեծ է կամ հավասար 1-ին, եկեք ուրեմն ցիկլի մեջ մնանք եւ ամեն անգամ ուրեմն այս num-ին վերագրենք num -1, այսինքն այդ թիվը, եթե 5 է, ամեն ցիկլի ժամանակ մի հատով կչանա, այսինքն լինի 5, հետո 4, հետո 3, հետո 2, հետո որ 1 լինի, էլի կարող ամ մտնի, չնայած կարող ենք ասենց էլ ասենք, օքեյ է, որտեվ ցանկացած factorial անգամ 5, անգամ 1 նույն արժեքն է, չէ՞, տալու։ Ուշեմ, դες կպատտվի միջև հասնի 1-ին, 1-ից արդեն, քանի որ 1-ը 1-ից մեծ չի, դուրս կգա ու այդքան բան։ Okay, իսկ հիմա մենք պետք է ինչ-որ արժեք։ Եկեք ինչ-որ արժեք փոփոխական ստեղծենք, let result, եւ իր մեջ դնենք 1։ Ինչու՞։ Որտեւ ամոշ միտքը նրանում է, որ մենք այս ուրեմն ամեն, որ երբ որ պատտվենք այս թվերով ներքև, ուզում ենք բաժանապատկենք այս result-ը դրանով եւ հետ վերագրենք result-ի մեջ։ Այսինքն լինի sense բան, result հավասար result անգամ num։ Եվ ինչ է ստացվում, որ ուրեմն առաջին ցիկլի ժամանակ, ասենք թե այս factorial-ը կանչեցինք 5-ով, չէ՞, ասենք alert արեցինք factorial 5, չէ՞։ Ինչ կստացվի sense, ուրեմն ճիշտ եմ գրել factorial, ահա 5-ով, ուրեմն 5-ը կգա կսմտնի ստեղ, result-ը 1-ը, չէ՞։ Ուրեմն 5-ը ավելի մեծ է քան 1-ը։ Այո, ուրեմն գայսենք ստեղ։ Ինչ է ստացվում։ Result-ը, որը 1 է, անգամ 5։ Եվ result-ը ուրեմն իր մեջ ունենում է 5։ Հետո num-ը մի հատով քչացնում ենք, այսինքն ինքը դառնում է 4։ Հետո ինչ է ստացվում։
նամ անգամ result, որի 5 է, այսինքն 5 անգամ 4, դրա պատասխանը վերագրում ենք result-ի մեջ, հետո նամը միատով իջնում է, դառնում է 3, եւ հետո 3-ը անգամ դա, հետո 3-ու անգամ դա, 1-ին երբ որ հասնում ենք, արդեն անիմաստ է 1 անգամ որևէ բան անել, որտեղ 1-ը նույն պատասխանն ենք ստանալու եւ արդեն կարելի է դուրս գալ։ Եվ իհարկե չենք մոռանում, որ պետք է վերադարձնենք, return անենք պատասխանը մեր result-ը։ Ահա, եկեք ուրեմն ստուգենք 5 factorial-ը ճիշտ է աշխատում։ 120, ճիշտ է աշխատում։ Այդքան բան։